Շնորհվում Լոռու մարզի հողային ֆոնդի տարածքները, այլ ինչ գործառույթներ է իրականացնում մարզպետարանի հողաշինության և հողօգտագործման բաժինը։ Ամերիկյան ֆիլմերի ցուցադրություն Վանաձորում կամ ինչպես հասարակության մեջ ներգրավել աուտիզմ ունեցող երեխաներին։ Աջակցության կանչ Լոռու մարզի Ձորագետ և Փամբակ համայնքներից, ահազանգ սոցիալական ծանր պայմանների, հագուստի, սննդի ու դեղորայքի կարիքների մասին։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես ինչ գործառույթներ է իրականացնում Լոռու մարզպետարանի հողաշինության և հողօգտագործման բաժինը, թեմայի անդրադարձը Անահիտ Կարապետյանից։ Մարզպետի կողմից Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող պետական սեփականության հողերի օտարման և օգտագործման տրամադրման աշխատանքների կազմակերպումն ու իրականացումը նաև մարզի հողային հաշվեկշռի կազմումը հողաշինության և հողօգտագործման բաժնի գործառույթների թվում են։ Պետական և համայնքային սեփականության հողամասերի օգտագործման տրամադրման գործառույթները, օտարումները հողամասերի, հողամասերը ըստ նպատակային նշանակության և ըստ գործառնական օգտագործելու նկատմամբ վերահսկողությունը։ Բաժնի պետ Արտակ Կոհանյանի խոսքով հողօգտագործման արդյունավետության ուղղված նպատակային ծրագրերի հողերի միավորման, ինչպես նաև ոլորտի նորմատիվ իրավական ակտերի նախագծերի մշակման աշխատանքների ապահովումը ևս վստահված է իրենց բաժնին։ Բաժնին է վերապահված նաև պետական ու համայնքային սեփականություն հանդիսացող հողերի մասնավորեցման ու հետագա օգտագործման ուղղությունների, նաև հողերի պահպանության, միավորման և վերաբաշխման նպատակային ծրագրերի մշակման աշխատանքներին օժանդակումը։ Արտակ Կոհանյանը նշում է, որ այցելություններն իրականացում պետական սեփականության հողամասեր, վերահսկվում է դրանց պայմանագրերի պետական գրանցման ու կնքման գործընթացը։ Հողամասերի վարձավճարների հավաքագրման նկատմամբ կատարվում է վերահսկողություն։ Բաժինը նաև ընթացիկ ստուգումներ է իրականացնում համայնքներում հողերի արդյունավետ օգտագործման և հողերի պահպանության նկատմամբ։ Անհրաժեշտության դեպքում համայնքների ղեկավարների նկատմամբ կիրառվում են նաև վարչական պատասխանություն։ Վերջական ստուգումը իրականացրել նաև Հայաստան Հանրապետության կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի գեոդեզիայի և հողային տեսչության կողմից իրականացված զգողության վերջական զգողության արդյունքում տրանսվել են համապատասխան վարչական ակտեր, ինչպես նաև համայնք ղեկավարներին տրվել են համապատասխան ցուցումներ, հերությունները վերացնելու վերաբերյալ կազմվել են տեղեկանքներ։ Հողաշինության և հողօգտագործման բաժնի պետի հավաստմամբ բաժինը բազմիցս հանդես է եկել առաջարկություններով հողամասերի արդյունավետ օգտագործման նպատակով, համայնքներում էլ իրականացրել է խորհրդատվական աշխատանքներ։ Հողային օրենսդրության պահանջների պահպանման և հողային օրենսդրությանը խախտում թույլ տված տնտեսավորող սուբյեկտներին պատասխանության ենթարկելու ուղղությամբ։ Հողաշինության և հողօգտագործման բնագավառում Հայաստանի Հանրապետության օրենսդրության մարզպետին վերապահված լիազորությունների լիարժեք և արդյունավետ իրականացման ապահովումը Լոռու մարզպետարանի հողաշինության և հողօգտագործման բաժնի գլխավոր գործառույթն է։ Ամերիկյան ֆիլմերի ցուցադրություն Վանաձորում, առաջին ֆիլմը աուտիզմով հիվանդ երեխաներին հասարակության մեջ ներգրավելու մասին է։ Ֆիլմի վանաձորյան հանդիսատեսը հնարավորություն է ունեցել հետաքրքրող հարցերն անձամբ ուղղելու ֆիլմի ռեժիսորին։ Վաչե Մատինյանն է պատմում։
Պատանի Ջեքը փախել է տնից եւ ապրում է փողոցում՝ միաժամանակ թաքնվելով իր խնամակալից։ Գումար վաստակելու համար փողոցում մեծացած անտեսված երեխան արհեստավոր խնամակալ է ձևանում եւ սկսում է խնամել 11-ամյա աուտիզմ ունեցող Գլորիին։ Ժամանակի ընթացքում Ջեքը կապվում է Գլորիի հետ, նույնը տեղի է ունենում երեխայի ընտանիքի հետ։ Դժվարություններ ու փորձություններ, ինչ խնդիրներ են առաջանում այդ ընթացքում։ Հույս ունեմ, որ իմ պատմությունը մարդկանց այդ պատը հասարակության ու նման ընտանիքների միջև կքանդի, որովհետև այդ իրավիճակում գտնվող ընտանիքներին շատ անհրաժեշտ է համբերատարություն հասկանալ, ընդունել, սրտում տեղ տալ։ Նյու Յորքի համալսանի պրոֆեսոր Ջանետ Գրիլան նկարահանել է «Կարմիր սրտերի Ջեքը» ֆիլմը, լինելով աուտիզմով հիվանդ երեխայի մայր, նա փորձել է ներկայացնել նման հիվանդություն ունեցող երեխաների կենսակերպը, վստահեցնել, որ նրանք նույնպես զգում են այն ամենը, ինչ զգում են սովորական մարդիկ։ Այս պատմությունը ինձ հետաքրքրեց, որովհետև ես ինքս հանդիսանում եմ մայր երեխայի, ով ունի աուտիզմ, եւ հասկանում եմ, թե ինչ խնդիրների առաջ են կանգնում այդպիսի մարդիկ եւ ընտանիքներ։ Ֆիլմի ռեժիսորի խոսքով այս ֆիլմը հրաշալի առիթ է եւս մեկ անգամ խոսել, քննարկել նման հիվանդություններ ունեցող երեխաների ներգրավվածության հարցը, ինչը ըստ Ջանետ Գրիլոնի կնպաստի տվյալ խնդրի լուծմանը։ Այս պատմությունը կօգնի, որպեսզի այդ բարիերը, այդ պատը, պատնեշը վերանա, ու եթե մարդիկ ըմբռնեն խնդիրը, լինի փոխմբռնում, դա կբերի արդեն ընդունելու։ Ֆիլմը ցուցադրվում է Մարդկային պատմությունների խճանկար անվանումով ամերիկյան ֆիլմերի ցուցաշարի շրջանակում, որը մեկնարկել է փետրվարի 13-ին։ Ցուցաշարում ներառված են ավելի քան 3 տասնյակ գեղարվեստական ու վավերագրական ֆիլմեր, որոնցից միայն 4-ն է խաղարկային։ Քանի որ անկախ կինոարտադրողներն են ֆիլմերը արտադրում, այդ ամեն ռեժիսոր իր մտածումն ունի, իր պատմությունն ունի, ի տարբերություն հայտնի եւ հաջող ցուցադրվող հոլիվուդյան ֆիլմերի, սա ուրիշ պատմություններ են դնում ավելի շատ եւ հետաքրքրությունը ես դրանում նա։ Ցուցաշարում ընդգրկված մյուս ֆիլմերում անդրադարձ է կատարվում այնպիսի հարցերի, ինչպիսիք են հաշմանդամությունը, ծաղրն առցանց տիրույթում, բնապահպանությունը, ծրագրավորման ոլորտում առկա գենդերային բացը, մշակույթի եւ խոհանոցի միջև կապը։ Բոլոր ցուցադրությունների մուտքն ազատ է եւ տեղի ունենում Երևանում, ցուցաշարը կտևի մինչև մարտի 31-ը։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի Ձորագետ համայնքից մի ընտանիք օրերս դիմել է Ֆորտունա հեռուստաընկերություն։ Ընտանիքը գտնվում է սոցիալապես ծանր պայմաններում եւ ունի աջակցության կարիք։ Անհրաժեշտ է հագուստ, ծնունդ եւ տեղորայք։ Նրանց խնդրանքով հեռարձակում ենք ռեպորտաժը։ Ռուսաննա Ղազարյանը Լոռու մարզի Ձորագետ համայնքից է երկար տարիներ է խնամում է շաքարային դիաբետով հիվանդ մորն ու շագանակագեղձի բորբոքումով հիվանդ հորը։ Առողջական խնդիրների ու հիվանդ ծնողներին խնամելու համար Ռուսաննան ամիսներ առաջ թողել է աշխատանքը։ Այժմ ապրում են միայն ծնողների թոշակով, ինչը նույնիսկ անհրաժեշտ տեղամիջոցները ձեռք բերելուն չի բավարարում։ Ստացիոնար բուժումից էլ հրաժարվել են ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Հոր վիրահատության համար Ռուսաննան հայցում է բարերարների, բարեկորցական հասարակական կազմակերպությունների կամ պարզապես օգնել ցանկացողների աջակցությունը։ Սոցիալական աջակցության խնդրանքով ընտանիքը դիմել է Ձորագետի համայնքապետարան, սակայն մերժում են ստացել պատճառաբանությամբ, որ միջոցներ չկան։ Միայն մարզպետարանից մեկ անգամ աջակցել են Ղազարյաններին։ Այժմ ծայրահեղ պայմաններում հայտնված ընտանիքն ունի ոչ միայն դեղամիջոցների, այլև սննդի ու հագուստի կարիք։ Ռուդիկ Ղազարյանը հիվանդության դեմ պայքարում է արդեն 20 տարի վերջին տարիներին, սակայն անկողնային խնամքի կարիք ունի։ Բոլոր նրանք, ովքեր ինչ-որ կերպ ցանկանան աջակցություն ցուցաբերել Ղազարյանների ընտանիքին, կարող են զանգահարել էկրանին ցուցադրվող հեռախոսահամարով։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Աջակցության կարիք ունի նաև Փամբակում բնակվող Հարությունյանների բազմազավակ ընտանիքը։ 4 երեխաներից 2-ն այցելում են հատուկ օժանդակ դպրոց, մյուս 2-ը մանկահասակ են։ Օրհասական է բնակարանի եւ տարական կենցաղավարման պայմանների ապահովումը։ Անհրաժեշտ է նաև պատկանմարմինների ուշադրությունը հրավիրել ընտանիքի խնդրին։ Գոհար Մովսիսյանն է ծանոթացել Հարությունյանների կարիքներին։ Սեդա Մատինյանը վերջին ամիսներին ստանձնել է 10-ամյա թոռան Մոնիկա Հարությունյանի խնամքը։ Մոնիկան Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի 3-րդ դասարանում է սովորում։
Մտավոր խնդիրներից բացի աղջիկա մոտ վերջին շրջանում նաև թոքերի հետ կապված խնդիրներ են հայտի եկել։ Տիկին Սեդան բարձր ջերմության պատճառով թորան նիշտ տուն է բերել և սկսել նրա խնամքով անձամբ զբաղվել։ Ասում է երեխային միայնակ չէր կարող թողնել, ստիպված հրաժարվել է աշխատանքից եկամտի միակ աղբյուրից։ Արդեն 2 ամիս է չեն վճարել բնակարանի վարձը, կոմունալ վճարները չկատարելու համար շուտով բնակարանը կհոսանքազրկվի, իսկ պարտքերի պատճառով արդեն խանութները մթերք չեն տրամադրում։ Լիքը պարտքերով, սենց չգիտեմ, ահա որ վիճակ, այն վիճակը, փոճելնում է այս երեխին, ես իրան տամ, տամ, բայց ինքն էլ ահա որ վիճակը ապրում, ես չեմ ուզի, որ թենց տամ իրան, ես կուզեմ այնքան պահեմ այս երեխին, որ ինքն իրան զգա, որ մարդ ա, իր շորը հագնի, իր լավ ու վատն իմանա, իմանա, որ չգիտեմ, ահա որ վիճակ ա, չեմ կարող նկարագրեմ, ինքն էլ հիվանդ երեխա ասենց այս վիճակին, բուժում ա իրան պետքը, 3 տարի հիվանդանոց, ասմա պտի վճարումներ անես, գումար չունեմ ես, ինչ վճարեմ, շատ լավ ընդունակ երեխայա, շատ, շատ ընդունակ երեխայա, դրամա եմ ես վերցրել իմ խնամքի տակ, որ ես կայնան պահեմ այս երեխին, բայց դե ինձ էլ պտի մի քիչ օգնող լինի կողքից, որ ես կայնամ իրան պահեմ, եթե չէ, ես չեմ կարա իրան պահեմ։ Մոնիկայի որպիսության մասին ծնողները երբեմն հեռախոսազանգի միջոցով են տեղեկանում, երեխային այցելելու համար միջոցներ չունեն։ Սուսաննայի և Հարությունի խնամքի տակ դեռևս 3 երեխա կա, նրանցից ավակը Սևանը եւս Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի սան է։ Բացի հանգստյան օրերից երեխայի խնամքով դպրոցում են զբաղվում, իսկ նրա 6-ամյա եղբայրն ու 2-ամյա քույրը ծնողների հետ Փամբակ գյուղի սարերին ծվարած կիսաքանդ մի կառույցում են ապրում, որը զուրկ է ապրելու համար ամենատարական պայմաններից անգամ։ Ընտանիքը գոյատևել է անասնապահությամբ, ամուսինը որպես հովիվ է աշխատել։ Այժմ նա էլ առողջական խնդիրներ ունի, 6 հոգանոց ընտանիքն ապրում է երեխաների ընտրվող 46,000 դրամ նպաստով միայն։ Մի քանի ամսից Հարությունյանների ընտանիքում համալրում է սպասվում, ինչ ճակատագիր է սպասվում փոքրիկին, ծնողները չեն պատկերացնում։ Միայն մի բան շատ կուզեին երեխայի ծննդյան միանվագ օգնությունը բավարար էր տնակ ձեռք բերելուն։ Քիչինում չեն կուտամ, հարմարվում ընկել, ասսավոր են կարտել։ Տուն չունենք, ես ուզում եմ մի հատ հոմիկ առնել, այդ որ նպաստը որ դասավորել է, իրան ես ասեցի, հասավ Ազիճան, հասավ գումար, հասավ չի երեքի, որ հոմիկ առնես։ Դով աշխատում է, էլի չոբանություն բանի անում, հիմա այլ չեմ կարում, առաջնայար թոքերի ցավն էր, հիմա էլ դոշս էլ չեմ կամ ոչ մի բան անեմ, սենց են ամիկև նպաստով բանով հյուլային տանում։ Չկա, ոչ մի բան չկա, սա կոպիտ ասած տուն չի սարքացել են, սա ինչ-որ ծրագրած են էլ, որ տաչամաչ ասարքեն, տենց է կիսատ մնացել է, մենք էլ որ արդեն աշխատում ենք ճանաչ մեր, խնդրել ենք մնացել ենք, ստեղ միջև տենանք լայն շկլնի մեր վիճակը։ Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի փոխտնօրեն Ալվարդ Մելիքսեցյանի խոսքով տատիկի հետ ապրելը բարերար ազդեցություն ունի Մոնիկայի հոգեհուզական աշխարի վրա։ Երեխան ավելի հանգիստ է դարձել, հավասարակշռված, ինչպես նաև ավելի խնամված ու կոկիկ։ Երեխայի ընտանեկան պայմաններում գիտեն, որ լավ չեն, նպաստառու են, սոցիալապես անապահով են, երեխան հաճախակի պրոբլեմներ ունի հիվանդության, այս վերջին շրջանում երբ հիվանդացավ, արդեն իրան տատիկը սկսեց խնամել, տատիկի մոտ երևի ավելի լավ էր, ավելի մաքուր վիճակով էր երեխան դպրոց հաճախում ու ավելի ուշադ իրա տատիկը, տատիկի տանից գալիս շատ մաքուր, կոկիկ, խնամված, տատիկը միշտ կապ է պահպանում դպրոցի դաստիրակի հետ, ուսուցչուհու հետ։ 4-ամյա սնունդ տաքու հարմարավետ սենյակներ, մաքուր ու կոկիկ անկողին, այս ամենը 7-ամյա Սևանը կարոտում է շաբաթ կիրակի օրերին, իսկ նրա փոքրիկ քրոջ ու եղբոր համար սրանք անհավանական շքեղություններ են։ Ապրելով գյուղից կտրված սանիտարահիգենիկ պայմաններից զուրկ կիսավեր կառույցում, երեխաները հորից ու մորից բացի այլ մարդկանց հետ շփվելու հնարավորություն չունեն։ Այն որ ավակ երեխաները հատուկ օժանդակ դպրոց են հաճախում, արդեն իսկ դրական տեղաշարժ է նրանց կյանքում, իսկ այ կրտսեր երեխաների կյանքում փոփոխություններ անելու համար անհրաժեշտ է պատկան մարմինների և քաղաքացիների ուշադրությունն ու սրտացավությունը։ Գոհարմովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Փամբակ։ Այս թողարկման համար այսքանը, հաջորդի ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումների Ներ Նանդունյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակից նաևա դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 18-ից 22-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 18-ի գիշերը կնվազի 5-ից 7 աստիճանով, 19-ից 20-ը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է արևային եղանակ։ Ալավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյունն արևոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 20 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը կնվազի 4-ից 5 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 11 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Արևոտյան հնարավոր է ամպամածություն, օրվա երկրորդ կեսը խոստանում է լինել արևային։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան ցուրտ։ Այստեղ Սնդիկիսյունն արևոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է կանխատեսվում։ Երևանում փետրվարի 18-ից 22-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 17 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ EH38 ավտոճանապարհի Բերդ ճամբարակ հատվածը, դժվարանցանելի են Սոտ Քարվաճար ավտոճանապարհը եւ M10 ավտոճանապարհի Վարդենյանց լեռնանցքը, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի Վոլորանների հատվածում եւ M2 ավտոճանապարհի Գորիս-Սիսիան հատվածում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից տասված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծվինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, բացի կցորդի չով բեռնատարներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, շուտացեք հաճախ, ցտեսություն։